Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ֆրանսիայի վարչապետի հետ։ Փարիզում տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Ատալի հետ։ Ֆրանսիայի վարչապետը ողջունել է Նիկոլ Փաշինյանի այցը և ընդգծել իր գլխավորած կառավարության պատրաստակամությունը հետևողականորեն զարգացնելու համագործակցությունը Հայաստանի հետ։ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ շնորհավորել է Գաբրիել Ատալին վարչապետի պաշտոնը ստանձնելու առիթով և մաղթել հաջողություններ։ Վարչապետը կարևորել է Ֆրանսիայի կառավարության հետ տարբեր ոլորտներում փոխգործակցության խորացումն ու ընդլայնումը։ Մասնավորապես զրուցակիցները քննարկել են առևտրատնտեսական կապերի, շինարարության, ենթակառուցվածքների զարգացման, էներգետիկայի, ջրային ոլորտի կառավարման, զբոսաշրջության բնագավառներում գործակցությանը և համատեղ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը կայցելի Հայաստան։ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն կայցելի Հայաստան, նա կլինի Ֆրանսիայի պաշտպանության առաջին նախարարը, որը կայցելի Հայաստան։ Այցը նախատեսված է մոտ ժամանակներս։ Հայ-ֆրանսիական զորավարժություններում ֆրանսիացիները կանցկացնեն Լեռնային մարտական զորավարժության 3 դասընթաց։ Ֆրանսիայի զինված ուժերի 27-րդ Լեռնային հետևակային բրիգադը, որը գոյություն ունի ավելի քան 100 տարի, հանդիսանում է ՆԱՏՕ-ի լավագույն Լեռնային հետևակային բրիգադներից մեկը։ Հայաստանի և Ֆրանսիայի միջև ստորագրված պաշտպանական համագործակցության համաձայնագրով նախատեսվում է, որ ֆրանսիական բանակն այս տարի հայ զինվորականների համար կանցկացնի Լեռնային մարտական պատրաստության 3 դասընթաց։ Նշենք, որ 2024 թվականին նախատեսված են նաև համատեղ զորավարժություններ։ Գողացված ապակրկնակի վաճառված մեքենան հայտնաբերվել է։ Մանրամասները ներկայացնենք տեսանյութում։ Փետրվարի 7-ին ժամը 20:45-ին ոստիկանության Մուշի բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ փետրվարի 6-ի ժամը 10-ից փետրվարի 7-ի ժամը 18-ն ընկած ժամանակահատվածում գողացել են Գյումրիի Շիրակացու փողոցի իրենց շենքի մոտ կայանված Մերսեդեսը։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Մուշի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ գողությունը կատարել է Թալինի 39-ամյա բնակիչը։ Պարզվել է նաև, որ նա մի քաղաքացու էվակուատորով մեքենան տեղափոխել է Թալին, որտեղ արդեն այն վաճառել է 43-ամյա համագյուղացուն։ Նա էլ այնուհետև ապամոնտաժելու նպատակով մեքենան վաճառել է Թաթուլ գյուղի 42-ամյա բնակչին։ Մերսեդեսը հայտնաբերվել և արգրավվել է։ Թալինցի 39-ամյա և 43-ամյա տղամարդիկ հայտնաբերվել, ձերբակալվել և ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Քրեական վարույթը շարունակվում է։ Գողության փորձը բացահայտվել է։ Մանրամասները ներկայացնենք տեսանյութում։ Փետրվարի 18-ի առավոտյան ժամը 5-ին ոստիկանության Տավուշի բաժնում հաղորդում տվեց Բերդ քաղաքի մի բնակիչ։ Նա հայտնեց, որ գիշերվա ժամը 2-ից 3-ի կողմերը ձայներ են լսել Մաշտոցի փողոցում գտնվող խանութի կողմից, մոտեցել և ճաղամանդակի արանքում նկատել են լինգ, ընդ որում ոչ մի բանի ձեռք չէին տվել։ Իրենց ուժերով պահել էին դեպքի վայրը, մինչ իրավապահները կհասնեին։ Դեպքի վայր մեկնեց բաժնի օպերատիվ խումբը, ականհայտ էր, որ փորձել էին հանել ճաղավանդակն ու գողություն անել խանութից։ Բերդի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, իրականացվեցին անհետաձգելի գործողություններ, քրեական հետախույզներն էլ զուգահեռ իրացնելով օպերատիվ հետախուզական տվյալները, նույն օրը ցերեկը ժամը 13:30-ին իր տան մոտ հայտնաբերեցին Բերդ քաղաքի Աբովյան փողոցի բնակիչ 32-ամյա երիտասարդին, հրավիրեցին բաժին, որտեղ նա խոստովանեց, որ գողության փորձ կատարողը ինքն է։ Ըստ նախնական տեղեկության հանցագործությունն ավարտին հասնելուն նրան խանգարել էր պատահական մի մեքենա։ Մթության մեջ նկատելով մոտեցող լուսարձակները 32-ամյա երիտասարդը ենթադրել էր, թե կարող են ոստիկաններ լինել, ամեն ինչ թողել էր տեղում և շտապ հեռացել։ Տղամարդը ներկայացվել է Բերդի քնչական բաժին, դեպքի անգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Միացյալ Նահանգները Հայաստանի կողքին է որպես գործընկեր և բարեկամ, հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը։ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինն ամփոփել է պաշտոնավարման 1 տարին։ Միացյալ Նահանգները Հայաստանի կողքին է որպես գործընկեր և բարեկամ, իսկ իմ ամենօրյա աշխատանքը միտված է օգնելու Հայաստանին կերտել իր բարօրությունը որպես աշխարհի ժողովրդավար պետությունների համայնքի ամուր և անկախ անդամ, նշել է Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը։ Պեկը նոր նախագիծ է առաջարկում արտագնա աշխատողների համար։
Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս արտագնա աշխատանքի մեկնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները օրենքով սահմանված ժամանակահատվածի համար չեն հարկվի Հայաստանում, եթե եկամտի ստացման երկրում վճարել են եկամտային հարկ։ Այս մասին հայտնել են պետական եկամուտների կոմիտեից։ ՊԵԿ-ը հայտարարում է, որ մշակվում է օրենսդրական փոփոխությունների նախագիծ Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ ֆիզիկական անձանց կողմից Հայաստանի տարածքից դուրս աշխատանքային կամ աշխատանքների կատարման քաղաքացիա իրավական պայմանագրերի շրջանակում ստացված եկամուտների հարկման նոր կապված կարգավորումների մասով։ Օրենսդրական նոր նախաձեռնության համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս արտագնա աշխատանքի մեկնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները օրենքով սահմանված ժամանակահատվածի համար չեն հարկվելու Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք ազատվելու են եկամտային հարկ վճարելու պարտավորությունից, եթե եկամուտները ստացվել են աշխատանքային կամ քաղաքացիա իրավական պայմանագրի շրջանակում։ Եթե ՊԵԿ-ն այլ պետությունների հարկային մարմիններից օրենքով սահմանված ժամանակահատվածի համար ստանա տեղեկատվություն այն մասին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին եկամտի ստացման երկրում վճարել է եկամտային հարկ, ապա լրացուցիչ հարկ վճարելու պարտավորություն Հայաստանի Հանրապետությունում չի առաջանա, անկախ այն հանգամանքից, թե եկամտային հարկի ինչ դրույքաչափով է քաղաքացին հարկվել եկամուտի ձեռքբերման երկրում։ ՊԵԿ-ը մինչև համապատասխան օրենսդրական փոփոխությունների իրականացումը ձեռնպահ կմն հարկային վարչարարություն իրականացնելուց ներառյալ արգելադրում, գանձումներ և այլն։ Իսկ ովքեր մինչև այս պահը ՊԵԿ-ից ստացել էին ծանոթություններ և պարտաճանաչորեն վճարել էին եկամտային հարկը, հետ կստանան վճարված գումարները։ Նախագիծը նախատեսվում է լայնորեն քննարկել արտագնա աշխատողների հետ, մարզպետարանների և տիմ մարմինների միջոցով, տեղեկացրել են կոմիտեից։ Արարատ Նյուզ.am-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։